Կանա չապատում և շրջակամիջավայրի պահպանություն հոակին հսկողական 260 զեկուցել կազմակերպության աշնանային մասնագիտական աշխատանքների ժամանակացույցի և նախատեսվող աշխատանքների վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, թույլ տվեք զեկուցել աշխատանքային կանաչապատման ոլորտում աշնանային աշխատանքների գրաֆիկի վերաբերյալ։ Ուզում եմ տեղեկացնել, որ աշխատանքները մեկնարկել են մեկ շաբաթ առաջ, հոկտեմբերի 23-ից, Մաշտոցի պողոտայից, սոսի ծառատեսակների լրացման աշխատանքով։ Հավել եմ նաև, որ այս պայդրությամբ Մաշտոցի պողոտայում լրացվել է 40 սոսի տեսակի ծառատեսակ, այն վաղը չեմյուս օրը կավարտվի, ընդհանուր առմամբ կլրացվի 51 սոսի տեսակի ծառատեսակ։ Ուզում եմ նշել նաև, որ Մաշտոցի պողոտայում 14 բնաբաժակներում հնարավոր չէ իրականացնել դատարկ բնաբաժակներում, սա բոլորը դատարկ բնաբաժակներում է, որոնցից 14-ում հնարավոր չէ իրականացնել տարբեր պատճառներով, ոմանք գտնվում են անցուղիների հենց դիմացը, ոմանք երկու ծառերի արանքում, ծառերն այնպիսի մեծ սաղ արդեն ձևավորել, որ այլևս տեղ չկա ծառ տեղադրելու, մի երկու դեպքով էլ ունենք դեպքեր, որ հնարավոր էր տնկել, բայց քանդելուց հետո դա կտեսանք կոմունիկացիաներ, բավականին հաստ մալուխներ, այդ երկու դեպքով էլ այդտեղ չկարողացանք տեղադրել, բայց ընդհանուր առմամբ ամբողջ Մաշտոցի պողոտան բերվում է տեսքի վերջնական, այստեղ կխնդրեմ ձեր հանձնարարականը շին բարեկարգման վարչությանը աշխատանքների ավարտից հետո այդ 14 դատարկ մնացած բնաբաժակները փակելու առումով, մենք այդ բոլոր 14-ի մեջից կոճղարմատները հեռացրել ենք ամեն դեպքում, որ հնարավոր լինի այդ բնաբաժակները փակել։ Աշխատանքները կշարունակվեն Սայատնովա պողոտայում, այնուհետև Վազգեն Սարգսյան փողոտ, Իսակով փողոտա, Արշակունյաց փողոտա, Ազատության փողոտա, ուզում եմ նշել, որ աշնանային աշխատանքների ժամանակ մենք այս տարի հիմնական ակցենտը ծառերի լրացման կամ փոխարինման ծրագրի դրել ենք ծառերի լրացման վրա, հիմնականը աշնան այս ընթացքում կկատարենք ծառերի լրացում, սկզբում նախատեսում ենք մինչև դեկտեմբերի 1-ը, նոյեմբերի 1-ը, այն երկարաձգվել է մինչև նոյեմբերի 15-ը, ինչպես ասացի, ուզում եմ ասել նաև դեկտեմբերի 1-ից կմեկնարկի աշնանային ETI և ձևավորման աշխատանքները, սանիտարական ETI և ձևավորման աշխատանքները, այն նախնական կտևի 1 ամիս մինչև դեկտեմբերի 1-ը, այստեղ նույնպես ընդգրկված են, թույլ տվեք զեկուցել, որ ընդգրկված են 75 փողոցներ և փողոտաներ, 80 բակային տարածքներ, որոնք այս ընթացքում քաղաքացիներին խոստացել ենք, դրանք հաշվառված են մեր մոտ, ինչպես նաև 20 այգիներում կիրականացվել աշնանային ETI և ձևավորման աշխատանքներ։ Վերջում, նոյեմբերի 2-րդ կեսին ավելի վերջում, եթե եղանակային պայմանները թույլ տան, ապա կմեկնարկի ծառերի փոխարինման աշխատանքները ավելի փոքր ծավալներով, դրանք հիմնականում մենք կտեղափոխենք Գարնանը։ Եթե ամփոփեմ, հիմնականում աշխատանքները կատարվելու են ծառերի լրացման և սանիտարական ETI մասով, ես կխնդրեմ նաև ձեր միջնորդությունը ոստիկանությանը, ETI սկսելու ժամանակ մեզ անհրաժեշտ է լինում ամեն տարի ոստիկանությունը մեզ ցուցաբերում է օժանդակություն մայթեզերին կայանած մեքենաների այդ տեղից ազատելու վերաբերյալ։ Խնդրեմ նաև հաջորդ զեկուցը անել նոյեմբերի 13-ին, որպեսզի լրացման աշխատանքներն արդեն ավարտված լինեն։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Բեգոյան, ֆիքսեցինք 14 բնաբաժակները, որոնք որ պետք է փակվեն, պարոն Գրիգորյան, սա ֆիքսենք և տրամաբանական ժամկետում աշխատանքներն իրականացնենք, խնդրեմ զեկուցել։ Եթե կարելի է մի բան էլ ավելացնեմ, քանի որ եթե փակվելու են դրանք, այնտեղ աշխատանք է կատարվելու, շատ տեղերում ունենք, որ նաև բնաբաժակները արդեն ծառերի պետք է բացվեն, եթե հնարավոր է ավելի լայնացվեն։ Այո, այո, որտեղ արմատային համակարգը շատ մեծ սոսիներ են և որոշների արմատային համակարգը ամբողջ արդեն մայթը բարձրացել է, դրա միակ լուծումը այդ բնաբաժակները մեծացնելն է կամ ուղղակի մի կողմից բացել և որոշ հատվածներում ստանալ սիզամարկ, այսինքն բաց մասեր, որոնք հետագայում կգազոնապատվեն։
Mai gazuni hartsnel, pentru că n-ar câine pâmp pe goian, mențet că nașchatogune naluen, vor hețoet bolor și zamaze gira banane. Neli catren, șapata can mecan cam, iar evi mai pete că mei razma varutune voroșen cât masov, sincer bolor tegerun ci vor, thamatarat și zamarge, cartumem, drama banacana, vor vete da voroșa că așchatuja pahanjeluie. Te menț alentat pete că hețe venk, vor pisinc că tarvat slini, dar șapata mec nevaza guine tasole mec. Գործողություն պահանջելու, մենք առանց այն էլ որոշակի լարվածություն ունենք աշխատուժի հետ կապված, և հետևապես այս ամեն ինչը հաշվի առնելով պետք է ռազմավարություն որոշենք, թե ինչպես ենք, ինչ ենք անում այդ տարածքների հետ կապված, բայց նաև հաշվի առնելով մնացյալ առաջարկները, պարոն Գրիգորյան, պետք է խնդրեմ, որ աջակցեք և փակման մասով, և բնաբաժակների, որտեղ որ կարիքը կա, ավելի ընդլայնման մասով, ոստիկանության գործընկերներին է կխնդրենք աջակցեն մեզ հետի գործընթացում, բայց համապատասխանաբար գրությամբ կդիմենք, չէ՞, պարոն Բեգույան, ոստիկանությանը։ Այո, շնորհակալ եմ, հաջորդ։